Ողջույն սիրելի բարեկամներ, ուրախություն է ինձ համար, որ այսօր կրկին միասին պիտի մտորենք քրիստոնյական, եկեղեցական խնդիրներին վերաբերվող հարցերի։ Մեկ ամիս առաջ ամբողջ հայ առաքելական եկեղեցին ցնծությամբ նշում էր Քրիստոսի հրաշափառը, հայտնությունը, ծնունդը։ Եվ շատեր կային, որոնք հարց էին տալիս, ի՞նչն էր պատճառը, որ հայտնվեց Աստված որդին, ինչու ճիշտ այդ ժամանակ, ի՞նչն էր առիթը, որ հանկարծ Աստծո միածինը հայտնվեց երկնքից երկրային վիճակում։ Որպեսզի այս բոլորի իմաստը կարողանանք հասկանալ, կարողանանք ընկալել, փորձենք Աստվածաշնչյանը տողերի մեջից ըմբռնել իմաստը դրանց։ Երբ որ կարդում ենք առարչագործության հատվածը ծննդոց գրքի առաջին գլխից, տեսնում ենք, որ ողջ առարչագործությունը իրականացավ երկու պայմանով։ Առաջինը, Աստված ասում էր, օրինակ, առաջին պարագային, թող տարածություն առաջանա ջրերի միջև և ջրերը թող բաժանվեն իրարից։ Եվ այդ որոշումից անմիջապես հետո հայտարարվում էր, Աստված տեսավ, որ բարի է իր կատարած գործը։ Նույնը երկրորդ պարագային, թող երկնքի տակ գտնվող ջրերը հավաքվեն մեկ տեղը և երևաց ցամաքը, և այդ դրանից հետո հնչում է կրկին նույն բանը, Աստված տեսավ, որ այդ բոլորը բարի են, լավ են։ Եվ այսպես յուրաքանչյուր առարչագործության օրը կատարվում էր գործողությունը, ցամաքը ստեղծվեց, որից հետո կենթանական աշխարհը ստեղծվեց ծովերի, որից հետո պտղատու ծառերը ստեղծվեցին, չորքոտանիները ստեղծվեցին, և ամեն առարչագործությունից հետո գրվում էր, Աստված տեսավ, որ այդ բոլորը բարի էր։ Ուրեմն սա խոսում է ինչի մասին, որ Աստված ինքը մեր հավատամքի մեջ բարյությանը մարմնավորումն էր, բարյության ամբողջականությունն էր։ Հետևաբար, երբ խոսում ենք Աստծո մասին, մենք պետք է հասկանանք մեկ բան, որ այնտեղ ամենայն ինչ, որ առկա է միայն բարյության և սիրո որպես արդյունք, և ամենավերջում գիտեք ինչ տեղի ունեցավ, կարդանք ծննդոց առաջին գլուխ 26 համարը, Աստված ասաց, մարդ ստեղծենք մեր կերպարանքով և նմանությամբ, և Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց նրան, առու և էկ ստեղծեց։ Աստված օրհնեց նրանց ու ասաց, աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը, տիրեցեք դրան, իշխեցեք ծովի ձկների, երկնքի թռչունների, ողջ երկրի բոլոր կենդանիների և երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ ապա 31-րդ համարում ավելացնում է, Աստված տեսավ, որ այն ամենը, ինչը ստեղծել էր, շատ բարի է։ Եվ պատկերացնում եք, այդ ամենից հետո հանկարծ, երբ առարչագործությունը իրականացրել էր բարիությանը ներդաշնակության ներքո, հանկարծ իրականացրել էր Ադամի և Եվայի մեղանչանքը, նրանք դեմ էին գնացել Աստծո կամքին և ում խոսքին էին ընթացք տվել, Օձի, զարմանալի մեկ բան, ընդհանրապես մենք միշտ
այսպես ասած առասպելներում ներկայացնում ենք խորամանկության մարմնավորում աղվեսին կամ գայլին, բայց հանկարծ այստեղ օձն է ներկայանում որպես չարը խորհրդատուն, եւ ինչու։ Գիտեք, որ Աստված մարդուն ստեղծեց հողից, մեր մարմինը, հողեղենը, նյութական է, եւ իր կերպարը, որ նշված է Աստվածաշնչում, տվեց մարդուն, դա մեր հոգևոր հոգին է, կենթանությունն է։ Ուրեմն այն, ինչ որ մենք ստացանք Աստծո պատկերի նմանությամբ, դա մեր հոգևոր աշխարհն է։ Իսկ նյութը ստացանք մենք երկրից, հետևաբար օձը, որ սողում է միշտ պառկած գետնի վրա, կարճած հողին, սա նշանակում է, երբ մարդը մնում է կանգնած գետնի վրա առանց մտածելով հոգևոր բարձունքների մասին, նա հանկարծ դառնում է մեղանչական, մեղք է գործում տրվելով հողային, նյութական ցանկություններին։ Եվ այդ պահից հետո Աստվածաշնչում հնչում է շատ կարևոր մի դարձվածք, երրորդ գլխի ծննդոց, երրորդ գլխի 22-րդ համարում, որտեղ ասված է, Տերը, Տեր Աստված ասաց, ահա, Ադամը դարձավ մեզանից մեկը, նա գիտի բարին և չարը։ Ուրեմն, որ պարագան էր, որ մարդը խոնարվեց չարի առաջ, երբ նա Աստծուն հակառակ գնաց, չենթարկվեց նրա պատվիրանին։ Եվ այս գաղափարի շարնակությունը, երբ փորձում ենք մենք ավետարանական տողերի մեջ ընկալել, հասկանալ, ըմբռնել, թե ինչու Աստված հանկարծ իր մեկ հատիկ որդուն, միածին որդուն ուղարկեց աշխարհ, Հովաննու ավետարանի մեջ մենք կարդում ենք հետևյալ տողերը. Լույսը եկավ աշխարհ, սակայն մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին, որով ով չարիք է գործում, ատում է լույսը, որպեսզի մարդուն կարողանար Աստված ազատել չարի գաղափարից, ազատել խավարի գաղափարից, հոգևոր իմաստով խավարի գաղափարից։ Գիտեք, Եղիշեի վարդանանցին նվիրված այդ գործում պատմական հրաշալի մի դարձված կա, ասում է, ավելի լավ է մարդ կույր լինի աչքով, քան կույր լինի մտքով, որովհետև կան աչքերով կույր մարդիկ, որոնք բացառիկ գաղափարների տեր են եղել, բայց երբ որ մարդը մտքով է կույր, դա իրեն արդեն դատապարտում է խավարի այն, ինչի մասին արդեն Հովաննու ավետարանի առաջին գլխի 19-20 համարներում մենք կարդացինք։ Բայց ամենակարևորը մեկ այլ պարագայ է, որը գալիս է մեզ բացատրելու, թե ինչու Քրիստոս հայտնվեց, ինչու նա եկավ, ինչ էր ծրագիրը Աստվածային, երբ իր որդուն ուղարկում էր աշխարհ։ Հովաննու երրորդ գլուխ 16-րդ համարում կարդում ենք այդ տողերը. Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպիսի ով նրան հավատա, չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանք։ Ուրեմն սա նշանակում էր, Քրիստոսի հայտնությունը մեկ նպատակ ուներ, մարդուն կրկին հավիտենականության մասնակից դարձներ,
որ ինչպես որ մարդը սկզբնական շրջանում դրախտային վիճակում էր ապրում, այնպես էլ հիմա նա կարողանար պահել այն ուղեցույցը կյանքի, որը կառաջնորդ էր մարդուն դեպի հավիտենականություն։ Եվ այդ ուղեցույցի համար Քրիստոս գեղեցիկ եռաբառ բանաձևում կատարեց, ասելով. «Ես եմ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը»։ Սա նշանակում էր, որ Քրիստոս եկել էր աշխարհ, որպեսզի լույսի ճանապարհը մեզ ցույց տալով դեպի լույս, դեպի հավիտենականություն առաջնորդ էր մեզանից ամեն մեկին։ Եվ այդիս պատճառով արդեն 17-րդ համարում Հովանու 3-րդ գլուխ կարդում ենք. Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ դատապարտի, այլ որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Ոմանք կան, որ Աստծուն ներկայացնում են դատավորի կերպարով, մոռանալով, որ Քրիստոսի նպատակը մարդուն դատելը չէր, այլ մարդուն ճիշտ մտածել սովորեցնելով, ճշմարտության ճանապարհը բացել նրա առաջ, որը կառաջնորդ էր մարդուն դեպի կյանք, կյանք ոչ այս օրերի համար միայն նյութական իմաստով, ֆիզիկական իմաստով, այլ կյանք հավիտենականության համար։ Ահա, սիրելիներ, մենք տեսնում ենք այս կերպ, որ Քրիստոսի գալու նպատակը պարզապես ջուր օրտնեք, խաչը ջրի մեջ դնել և չգիտեմ փլավով, չամիչով փլավ ուտել, ձուկ ուտելու խնդիրը չէր, այլ ամբողջ իմաստը, որպեսզի մենք կարողանայինք հասկանալ, ինչու եկավ նա, ինչու Հայրը նրան ուղարկեց աշխարհ։ Կարդացինք վերիտողերը. Աստված այնքան սիրեց աշխարհը, սա նշանակում է, որ Քրիստոսի այցը երկնքից դեպի երկիր աստվածային սիրո պատճառն էր, և այդ բոլորի նպատակը ինչն էր, որպեսի մարդ կարողանար հասկանալ կյանքի կարևորագույն խորհրդի իմաստը, որի անունն էր սեր։ Ահա այդ պատճառով Քրիստոս, որի ծննդյան օրվա պահից, երբ հրեշտակները նրա գալու պատճառը հայտարարեցին, թե հերկիր խաղաղություն, որպիսի նրա գալով երկրում խաղաղություն լինի և իմարդիկ հաճություն և մարդկային կյանքից ներս հաճությունը, հաճելինը ավելի գերիշխող լինի։ Եվ այդ բոլորի ավարտին, երբ Քրիստոս արդեն պատրաստվում էր որպես աստվածային զոհաբերություն մարդկային փրկության համար բարձրանալ դեպի Գողգոթա, մինչ այդ պահը տվեց իր վերջին պատվիրանը, որը վերաբերում էր կրկին սիրո, սիրեցեք միմյանց։ Եվ որպեսզի մարդիկ հասկանային այդ սիրո իմաստն ու գաղտնիկը, նա բացատրեց հետևյալ կերպ. «Ավելի մեծ սեր ոչ ոք չունի, քան այն, որ մեկն իր կյանքը տա իր բարեկամի համար»։ Պատկերացնում եք, եթե այսօր աշխարհում
ամեն մեկ մարդ պատրաստ լիներ իր անձը զոհաբերել իր դիմացինին, կարծում եք այսօր մենք այսքան խնդիրների, ողբերգությունների, դժվարությունների, դժբախտությունների առաջ հայտնված կլինեինք? Կարծում եմ ոչ, որովհետև սերը ամեն ինչի սկիզբն է, աղբյուրն է ամեն ինչի, և այն, որ Աստծո սիրո արդյունքը միածին որդուն երկնքից իջեցրեց երկիր, միածին որդու վերջին պատվիրանը, սիրեցեք ազմիմյանս այնպես, որ ձեր մեջ միշտ դիմացինը արժեք լինի այնպիսի, որի համար դուք պատրաստ լինեք ձեր անձը զոհաբերելու, աշխարը կրկին կվերածվեր դրախտավայրի, ուր մարդկային ոչ մեկ հարաբերության մեջ ատելությունը, արկայություն չէր կարող լինել, այլ ամենայն ինչ կլիներ այնպիսին, որը կերջանկացներ մեզանից յուրաքանչյուրին, կերջանկացներ մեր երկնավոր հորը, քանի որ իր արարած, իր ստեղծած երկիրը ամեն ինչով դառնալով աղբյուրը բարության, կդառնար նաև անդաստանը բարիության։ Ահա տեսնում եք, սիրելիներ, թե ինչն է պատճառը, որ մենք այսօր մտածում ենք կրկին անգամ անդրադառնալ սիրո գաղափարին, կրկին անգամ խոսել այն մասին, թե ինչ է իրենից ներկայացնում սեր բառը, զարմանալիորեն այն մեզ փոխանցում է մեկ բան, որպիսի երբեք մեր մեջ արկայությունը չլինի ոչ մեկ կերպ չարից, այլ ամենայն ինչ, որ գործում ենք մենք, այն լինի բարի և ծառայի, միայն բարիությանը, որովհետև մենք բոլորս զավակներն ենք բարիության Աստուծո, որի մոտ ոչինչ կա չարի արկայությունից։ Ինչ խոստ, կան ավետարանական դարձվածքներ, որոնք որոշ մարդկանց մոտ գայթակղություն են առաջացնում, առանց անդրադառնալու, որ քրիստոնյական դարձվածքի մեջ քաղաքականություն պետք չէ փնտրել, որովհետև Քրիստոս, երբ բոլորին հայտարարում էր որդի Աստուծո, զատորոշում չէր դնում, չէր ասում, հա, եթե դու չգիտեմ ինչ ազգի ներկայացուցիչ ես, ուրեմն այս խոսքը քեզ չի վերաբերվում, այլ ճիշտ հակառակը, ասում էր, եթե Աստված է ստեղծել ամբողջ մարդկությանը, ուրեմն ամբողջ մարդկությունը պիտի լինի այդպիսին, բայց առաջին հերթին ամեն մեկ անձ նվիրյալը պիտի լինի իր ազգի, իր ժողովրդի, իր հայրենիքի, որպիսի արժևորվի Աստուծո գաղափարը։ Եվ ահա, երբ Մատթեոս ավետարանի 5-րդ գլխում մենք կարդում ենք մեծն Փրկչի Հիսուս Քրիստոսի խոսքերը, որտեղ ասում է 43 համարում, լսել եք արդարև, թե ինչ ասվեց, պիտի սիրես ընկերոջդ և պիտի ատես քո թշնամուն, բայց ես ձեզ ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարություն արեք ձեզ ատողներին, և աղոթեցեք նրանց համար, որ չարչարում են ձեզ, և հալածում, որովհետև որդիներն եք
ձեր հոր, որ երկնքում է։ Այս պարագային ամեն ինչ հստակ է անշուշտ։ Թշնամի չի նշանակում միջ ազգային հարաբերությունների լարված խմբակը։ Թշնամին այս պարագային նշանակում էր իմ կյանքից ներս առկա անձինք, որոնք երեք լինելով իմ մտերիմները, այսօր դարձել էին իմ թշնամիները ինչ-ինչ ճղճին պատճառներով։ Երբ խոսում էր ինձ անիծողի մասին, անիծող արդեն նշանակում էր անձը, որի մեջ չարիքներ առկա, չարություններ առկա, եւ ասում էր, եթե դու ուզում ես Աստծո որդի կոչվել, այդ չարությունը մեջիցդ արմատախիլ արա, թույլ մի տուր, որ քեզանից չար ուժը զորություն դուրս գա, այլ թող քո ամենայն ինչ համարժեք լինի աղոթքի, եւ այն, որ ասում էր քեզ ատողներին բարություն արա, ով էր ատողը, նորից անձ, որի մեջ չարն էր ապրում, եւ մեմ մյուս պարագային վերջինը, ովքեր մեզ չարչարում եւ հալածում էին, այն չարչարել հալածել չէ նշանակում միայն մոնգոլ թաթարական արշավանքների ազդեցությամբ տարապած հավաքականություն, ոչ, սա նշանակում էր մարդիկ, որոնք ես հալածում էին քո գաղափարների, քո մտքերի, քո տեսակետների համար, քեզ չարչարում էին իրենց անձնական ինչ-ինչ մղումներից դրթված, բայց ասում էր դու աղոթիր նրանց համար, որպիսի Տերը բացի նրանց մտքերը, որ հասկանան եսակենտրոնությունը մարդում տանում է ոչ թե դեպի փրկություն, այլ դեպի կործանում։ Տեսնում եք, սիրելիներս, որքան կարևոր է, որպիսի մենք մեր յուրաքանչյուր միտքը կապված մեր հավատքի հետ կարողանանք արժևորել, քանի որ այդ նույն հատվածում նշված է, Աստված իր արեգակը ծագեցնում է թե չարերի եւ թե բարիների վրա, թե արդարների եւ թե մեղավորների։ Եթե սիրեք միայն նրանց, որոնք ձեզ սիրում են, այդ բոլորը կդառնա անիմաստ, այլ ներեք նրանց, ձեր հարևաններին, ընկերներին, գործընկերներին, քաղաքի ապրողներին, երկրի բնակիչներին, որպիսի իրար ներելով դժբախտությունները ձեզանից վանած լինեք, երբ այդ կերպ իրականացրած Աստծո պատվիրանը, որ սիրենք իրարու եւ այդ սիրով ձևավորենք իմաստն ու արժեքը երկրային կյանքի, որով եւ արժանանանք հավիտենական կյանքին։ Ահա այս էր իմ այսօրվա մտորումը, որ ուզում էի ձեզ հետ միասին կիսել իմ շատ սիրելի հայրենակից եղբայրներ եւ քույրեր, որպիսի հասկանանք, ինչու Քրիստոս եկավ։ Եկավ, որ մեզանից ամեն մեկը Քրիստոս դառնալով վերադառնար նորից սկիզբը դեպի իր երկնավոր հայրը, որից ստեղծվեց։ Ձեզ հետ կրկին Կոմիտաս վարդապետ Հովնանյանն էր։